կառավարության արձագանքը շատ արագիր է ստի դիտկապած, որը ուզում եմ նախանավարվել ինստալացիանը, եւ գիտեք, որ ներկայացված տվյալների համաձայն էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումը 3.5 դրամի չափով յուրաքանչյուր տնային տնտեսության վրա միջին հաշվով ըստ պարզ էլեկտրաէներգիայի միջին ամսական 200 կիլովատժամ կազմում է 800 դրամ, եւ հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ այդ ազդեցությունը կարող է որոշակիորեն բնականաբար անդրադառնալ ընդհանուր սպառման, կրճատման կամ տնօրինական ռեժիմի անցման վրա, բնական է, որ կառավարությունը առաջին հերթին պետք է արձագանքեր սոցիալապես անապատող ընտանիքների եկամուտների ավելացման խնդրի, եւ բարձրացումը նախատեսվեց 1000 դրամի չափով ընտանեկան նպաստի չափը, սոցիալական նպաստի չափը եւ հրատապողության, երամսական հրատապողության չափը, որոնք տրամադրվում են 105,000 ընտանիքների, որոնք շուրջ վերաբերում են շուրջ 400,000 անձանց։ Բնական է, որ մեր առաջնահերթ խնդիրը պիտի լինեն սոցիալապես անապատող ընտանիքները, որոնք հաշվարված են անապատության գնահատման համակարգում և ստանում են այդ սոցիալական աջակցությունը պետական։ Այս առումով կարծում եմ, որ կառավարության քայլերը ժամանակին էր, տեղին էր, և բնական է, որ բավարարելու առումով իհարկե միշտ ոչ բավարար է ցանկացած աջակցություն։ Մնացած 500,000 ինչ պետք է անել։ Ես կարծում եմ, որ առաջիկա նաև գիտեք ուրիսից, նաև աշխատողների բարձրացումները, որ տեղի ունեցան ուրիսի մեկից, և հնարավոր նաև այլ ավելացումները կարող են էական աջակցություն ցուցաբերել, էական ազդեցություն ունենալ այս բարձրացման արդյունքում, հնարավոր կրճատումը բացառելու համար։